Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Ես միշտ մեր ընդդիմադիր ֆրակցիաներին լսելիս մի բան եմ մտածում, իմ մտքում միշտ մի հարց է պտտվում։ Իրանք տեղյակ չեն, ինչից են խոսում, թե դիտավորյալ են մոլորեցնում մարդկանց։ Ու կախված նաև թե ով է կոնկրետ խոսացողը, պատասխանը մեկ է, որ տեղյակ չի, մեկ է, որ դիտավորյալ է, բայց քանի որ պան Հովանյանը եղել է պաշտպանության նախարար, ես չեմ կարողանում պատկերացնել, որ ինքը տեղյակ չի, որ ինքը իր խոսքում որոշ բաներ սխալ է ասում, ես հիմա դրանք կգամ։ Մինչ այդ, պարոն Արտիկ Մինասյան, դուք ասում եք, որ քրեական գործեր հարուցեք նրանց դեմ, ովքեր նախկին իշխանության օրոք համաձայնել են հողեր հանձնել եւ այլ եւ այլ, դրանք մադրիդյան սկզբունքներում են գրված։ Պարոն Արտիկ Մինասյան, ուրեմն ի՞նչ ասեք, որ ես ինչ-որ բան կոնտեքստից կտրում եմ, ես հիմա կընթերցեմ այդ սկզբունքները, հիշեցնեմ, որ մադրիդյան սկզբունքները Հայաստանի Հանրապետության կողմից որպես բանակցային հիմք ընդունվել են 2007 թվականի աշնանը, եթե չեմ սխալվում, Ռոբերտ Քոչյանի նախագահության օրոք։ Ընդ որում, այդ սկզբունքների մասին 2 տարի ոչ մեկ ոչինչ չի իմացել, այդ սկզբունքները Հայաստանի եւ համայն աշխարհի համար բացահայտել են ԱՄՆ, Ռուսաստանի եւ Ֆրանսիայի նախագահները՝ պարոն Օբաման, այն ժամանակ պարոն Մեդվեդևը եւ Նիկոլա Սարկոզին։ Ինչ են ասում Մադրիդյան հիմնարար սկզբունքները, պարոն Աբրահամյան, սա ձեզ էլ, դուք էլ հետևեք, շատ հետաքրքիր է այստեղ, թե համոզված եմ դուք դա անգիր գիտեք։ Հիմնարար սկզբունքներ, Մադրիդյան սկզբունքներ, Լեռնային Ղարաբաղը շրջապատող տարածքների վերադարձ Ադրբեջանի վերահսկողության տակ, Լեռնային Ղարաբաղի համար միջանկյալ կարգավիճակի սահմանում, Լեռնային Ղարաբաղի Ղարաբաղը Հայաստանին կապող միջանցքի ապահովում, Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը, կարգավիճակի որոշում իրավականորեն պարտադիր հանրաքվեի միջոցով, ներքին տեղահանվածների վերադարձ, ուշադրություն, ներքին տեղահանվածների վերադարձ, IDP-ն, համոզված եմ գիտեք սա ինչ է նշանակում, այդ 7 շրջանների այսպես կոչված կամ փաստաթղթով ներքին տեղահանվածների մասին է, եւ 6-րդը խաղապահների տեղակայում, անվտանգության ապահովում եւ այլն։ Այս 6-ն են հիմնարար սկզբունքները։ 2007 թվականից հետո այս 6 սկզբունքների հիման վրա 2011 թվականին կազմվեց Կազանյան համաձայնագիրը։ Այո, որտեղ սահմանվում է Լեռնային Ղարաբաղի համար միջանկյալ կարգավիճակ, ամեն ինչ ճիշտ է, որտեղ սահմանվում է տարածքների վերադարձ, այդ ամեն ինչը կար։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ էր ստորագրել, այսինքն Սերժ Սարգսյանը պատրաստ էր ստորագրել այդ փաստաթուղթը, Ադրբեջանը չստորագրեց։ Ինչու՞, որովհետև չէ ցանկանում Լեռնային Ղարաբաղին տալ միջանկյալ կարգավիճակ, որովհետև միջազգային պրակտիկան հուշում է, որ այն տարածքները, որոնք ստանում են միջանկյալ կարգավիճակ, վերջում ոնց է լինի, ստանում են վերջնական կարգավիճակ կամ շատ երկարատև ստատուս քվո են ստանում։ Ինչ տեղի ունեցավ դրանից հետո։ Դրանից հետո տեղի ունեցավ այն, որ Մինսկի խմբի համանախագահողները, տեսնելով, որ բանակցությունները մտել են փակուղի, որ ոչ մի կերպ չի ստացվում համադրել այս բոլոր 6 սկզբունքները մեկ փաթեթում, այն բաժանեցին կտորների կամ, ինչպես ընդունված է ասել, փուլային տարբերակի, որը բյուրեղացավ 2016 թվականի հունվարին, հայտնի ռուսական առաջարկների կամ Լավրովի պլանի կամ Մինսկի խմբի համանախագահության 16-ի հունվարի առաջարկի տեսքով։ Ընդ որում դա փաստաթղթավորված է, դա թղթի վրա գրված է, ես համոզված եմ, որ պարոն Օհանյանն էլ դրա մասին գիտի, պարոն Մամիջյանն էլ, պարոն Աբրամյանն էլ, միգուցե նաև այդ թուղթն են տեսել, ինչպես որ ես, դա թղթի վրա գրված է։ Ինչ էր նախատեսվում այդ թղթով, այդ թղթով նախատեսվում էր տարածքների վերադարձ առանց միջանկյալ կարգավիճակի հաստատման, ինչպես այդ մասին ասեցին եւ Ռուսաստանի նախագահը, եւ Ռուսաստանի արտգործնախարարը, կարգավիճակի հարցը թողնվում էր անորոշ ապագային։ Այ պարոն Աբրահամյան, սա է, ինչ մենք ստացել ենք ձեզանից, այն որ ասում եք բարելավի, իշխանության խնդիրն է բարելավի, 2016-ի հունվարի առաջարկը Կազանից լավը չէր, Կազանից վատն էր, շատ ավելի վատն էր, որովհետև միջանկյալ կարգավիճակի հարցը այդտեղ չկար։
Դառնալով տարածքների, այսինքն ինչից սկսվեց երեկվա վեճը, այդ 75% Տիկին Ստամբուլյանի ասած 75%-ից սկսվեց վեճը։ Տեսեք դուք ինչ եք անում, դուք ներքին քաղաքական ձեր շահերի համար, ներքին լսարանի համար Արցախի վերահսկողության տակ գտնված ամբողջ տարածքը համարում եք մեկ իրավական միավոր, հաշվում եք թե քանի քառակուսի կիլոմետր հող է կորացվել, ասում եք տեսեք 12000, 11 կամ 12000, մնաց 3500-ի կարգի, 75%-ը կորավ, առանց այս դետալների մեջ մտնելու, որ 7 շրջանը ոչ ոք երբեք, պան Հովանյան, պան Աբրամյան, Արցախի մաս միջազգային հանրությունը և Հայաստանի ղեկավարները այդ միջազգային հանրության այդ բանակցություններում չեն համարել Արցախի մաս, համարել են, ինչպես ասվում է առաջին կետում, Լեռնային Ղարաբաղը շրջապատող տարածք, այս մեկ, նույն ինքը Սերժ Սարգսյանը, հիշում եք, ապրիլյան պատերազմից հետո, ասեց, հա, մենք ունեինք Արցախը շրջապատող այսքան քառակուսի կիլոմետր անվտանգության տարածք, կորցրել ենք 800 հեկտարը, որը եղավ այդ անվտանգության տարածքի, չեմ հիշում, 1%-ների, 0.5%-ների, հիմա թիվը չեմ հիշում, հիմա այն ժամանակ դա անվտանգության տարածք էր, մեր ժամանակ դարձավ Արցախի մաս, կողմնորոշվեք, հակադարձ էիք, պան Հովանյան, նախարար էիք, ասեք, քեզ ինչ ես ասում, ինչ անվտանգության տարածք, մեր Արցախի անբաժանելի մասն է, հա, կորցրել ենք, պատերազմ է եղել, բայց ինչ ես ասում, որ անվտանգության տարածքը կորցրեցինք, անվտանգության տարածքը, հակադարձ էիք, ասեք, մեր հայրենիքի, չգիտեմ, 0.5%-ն են կորցրել, բայց չէ կարող այդպես ասել, դες համոզված եմ, որ դուք տեղյակ եք սա մասին, դուք ասում եք ինձ երբեք ոչ մեկ նախագահ չի ասել, պետք է հետ քաշվել, հա, որովհետև որոշումը չի կայացվել, որովհետև այդ միջանկյալ կարգավիճակը չի տրվել Արցախին, եթե միջանկյալ կարգավիճակը բանում Կազանում տրվեր, բնականաբար հրամանը լինելու այս շրջաններից դուրս գալ, չի տրվել, որոշումը չի կայացվել այն ժամանակ, համաձայնությունը չի տրվել այն ժամանակ, համաձայնությունը չի տրվել մեր ժամանակ, երբեք չի եղել համաձայնություն առանց կարգավիճակի հող հանձնելուց հոսել, ու եղել այն, ինչ եղել է, ձեր ժամանակ կորեսված հողերը կորեսված են, մեր ժամանակը հանձնված են, ձեր ժամանակ ապրիլյան պատերազմի մեղավորը Ադրբեջանն է, մեր ժամանակվա պատերազմի մեղավորը մենք ենք, այդ ո՞նց է տենց լինում, ո՞վ է մեղավոր ապրիլյան պատերազմի համար, ո՞ն խղճին են ապրիլյան պատերազմի զոհերը, ձեր, ո՞չ, Ադրբեջանի, Սերժ Սարգսյանն է մեղավոր, որ պատերազմ սկսվեց ապրիլին, եթե օգտագործենք մեղավոր բառը, ոչ, որովհետև այն, ինչ ինքը արեց պատերազմի նախորդող շրջանում, մեղք չէր, ինքը փորձեց պաշտպանի Հայաստանի շահը, այն է, չընդունեց 16 թվականի հունվարին իրեն ներկայացված առաջարկը, ինչպես որ մենք չընդունեցինք այդ նույն առաջարկը ոչ շատ մեծ փոփոխություններով իրենից հետո։ Ես ուղղակի խնդրում եմ, ես ինձ թվում է մեր ժողովուրդն էլ է հոգնել այս խոսակցություններից, մենք էլ ենք արդեն հոգնել այս խոսակցություններից, ես խնդրում եմ, էլի ակնհայտ բաներ, ընդ որում փաստաթղթավորված, հասկանում եք, պարոն Աբրամյան, ասում եք պատմությունը մնում է, պատմությունը 16-ի հունվարի փաստաթուղթը պահելու է, չէ, ասենք հա լավ, հիմա եկանք, ասենք հա մի 1000 հոգու համակրանք շահեցինք այս ամբիոնից, մի 1000-ը կորցրեցինք, բայց այդ թուղթը մնալու է, չէ, դուք գիտեք, որ այդ թուղթը կա, ճիշտ է, դուք գիտեք, որ այդ եք մեզ թողել, ինչ եք ասում 18-ին ինչ-որ բան է փոխվել, 18-ին չի փոխվել, 16-ին է փոխվել, պրոցեսը սկսել է 14-ից, բյուրեղացել է 15-ի վերջին բան խոսակցությունների մակարդակով, 16-ի հունվարին թղթով դրվել է սեղանին, խոսակցություններ են եղել, շատ դժվար խոսակցություններ են եղել այդ ժամանակ, շատ դժվար որոշումներ են կայացվել այդ ժամանակ, որին հետևել է ասեցի ինչը։ Եվ վերջի վերջը պան Ռուբինյանի հարցը, ես նկատեմ, որ մնաց անպատասխան, 7 շրջանները ինչ են, Արցախի մաս են, թե չէ, ոչ թե Արցախի սահմանադրությամբ, ոչ, Արցախի սահմանադրությամբ գիտեմ, որ մաս են, այլ միջազգային հանրության և այդ միջազգային հանրության հետ խոսացող Հայաստանի նախորդ 3 ղեկավարների աչքերով, պարոն Աբրամյանը ոստեղ ասում է Ղուբատլինսկի ռայոններ մի ժամանակ, Զանգելանսկի ռայոններ, Լաչինսկի ռայոններ, ոչ թե մի ժամանակ,
Մինչև նոյեմբերի 9-ն էլ, բայց ինչի՞ ագրվել ընդեղ Ղուբատլինսկի ռայոն, Զանգելանսկի ռայոն ու Լաչինսկի ռայոն։ Որովհետև միջազգային հանրությունը, Ռուսաստանը, ԱՄՆ-ը, Ֆրանսիան, այդպես գիտեն այդ տարածքները։ Իրանք ականջալուք չեն պարոն Օհանյանի սրտի խոսքին, որ դա Սանասարի շրջանն է։ Իրանք չեն ճանաչում այդպիսի տարածք, ժամանել գրել են Ղուբատլինսկի ռայոն, ու միշտ այդպես գրված եղել։ Սերժ Սարգսյանը չի գնացել ջնջել, ասել ոչ, պիտի լինի Սանասար։ Ու սահմանն էլ պետք է լինի Կապանից 10 կիլոմետր հեռու։ Ոչ, նույն ձևա եղել սահմանը։ Բեր ստեղել օրենքով ընդունել են։ Էկ։ Հա, վարչա տարածքայինով։ Լավ, այսքան։ Շնորհակալություն չընդհատելու համար նաև։ Մենք ենք շնորհակալ, պարոն Եղվյան։ Թադևոս Ավետիսյան։